Բարև ձեզ տորնադո հյուրանոց Ինչով կարող եմ ձեզ օգնել Բարև ձեզ տորնադո հյուրանոց Ինչով կարող եմ ձեզ օգնել Hello Tornado Hotel How can I help you Ես ուզում եմ սենյակ ամրագրել Ես ուզում եմ սենյակ ամրագրել I want to book a room Ձեր անունը կասեք Ձեր անունը կասեք Can I have your name Իհարկե Աշոտ Հակոբյան Իհարկե Աշոտ Հակոբյան Certainly Աշոտ Հակոբյան Որ օրերի համար եք ուզում ամրագրում անել պարոն Հակոբյան Որ օրերի համար եք ուզում ամրագրում անել պարոն Հակոբյան What days do you want to make a reservation for Mr. Հակոբյան Մարտի 23-ից 27-ը Մարտի 23-ից 27-ը From March 23 to 27 Ինչ սենյակ կցանկանաք Ինչ սենյակ կցանկանաք What kind of room would you like Երկտեղանոց սենյակ որից տեսարան է բացվում դեպի լիճը Երկտեղանոց սենյակ, որից տեսարան է բացվում դեպի լիճը Double room with a view over the lake Շատ լավ, հիմա ստուգեմ Շատ լավ, հիմա ստուգեմ Fine, let me check Այո, երրորդ հարկում մենք ունենք երկտեղանոց համար գեղեցիկ տեսարանով Այո, երրորդ հարկում մենք ունենք երկտեղանոց համար գեղեցիկ տեսարանով Yes, we have a room on the third floor with a really splendid view Որքան է արժեքը Որքան է արժեքը How much is the price Մեկ գիշերը 30,000 դրամ Ընդհանուր արժեքը 120,000 դրամ Մեկ գիշերը 30,000 դրամ Ընդհանուր արժեքը 120,000 դրամ Is 30,000 drams per night The total price is 120,000 drams Շատ լավ է Ես քարտով կվճարեմ Շատ լավ է Ես քարտով կվճարեմ That's fine I'll pay by card Շատ լավ Շնորհակալ ենք մեր հյուրանոցն ընտրելու համար Շատ լավ Շնորհակալ ենք մեր հյուրանոցն ընտրելու համար Fine Thank you for choosing our hotel Ցտեսություն Goodbye If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն եւ բաժանորդագրվել իմ ալիքին։